Նինոց Մինդայի Էվեքս կլինիկան վերանորոգվեց։ Դեռ անցած տարվանից շրջանի հիվանդանոցի երկրորդ հարկում ընթանում էին վերանորոգման աշխատանքներ։ Այսօր արդեն այն ամբողջովին վերանորոգված է և կահավորված բոլոր անհրաժեշտ պարագաներով։ Բոլոր հիվանդասենյակներն ապահոված են տաք ջրով, լոգարանով։ Ամեն պայման ստեղծված է հիվանդների լիարժեք սպասարկման համար։ Ողջունում եմ ձեր այցը մեր կլինիկա 2023 թվականին։ Նոր տարվա հետ ունենք նոր փոփոխություններ։ Դեկտեմբեր և հունվար ամիսներ, անցած տարվա դեկտեմբեր ամիսը և այս տարվա հունվար ամիսը շատ ծանր էր մեր համար, բավականին մեծ քանակությամբ պացիենտներ ունենք, հիմնականում ստացիոնար բուժման, ոչ ամբուլատոր, բայց մենք արժանագույն դուրս եկանք այդ սիտուացիայից, իրավիճակից։ Ինչ եմ ուզում ասել, այս տարվա հետ ունենք ինֆրաստրուկտուրայի փոփոխություններ, այսինքն մեր պալատները դուք նկարեցիք, տեսակ վերանորոգված են, համապատասխանում են միջազգային ստանդարտի, այսինքն ունենք տաք ջուր, պաղ ջուր, լոգանք ընդունելու հնարավորություն, պալատները շատ տաք են, կահավորված են ամենակարևոր կահույքով, այսինքն ինչ որ պետք է հիվանդին, ունենք փոքր խոհանոց, որտեղ հիվանդը, եթե վիճակի է, կարող է ինքը դուրս գալ, այսինքն պալատից սնվել, եթե չի ուզում պալատում սնվել, կամ կարող է, ունենք սենյակ, որտեղ կարող է հիվանդը զբաղվել մի քիչ, գոնե հեռուստացույց նայել, այսինքն կան հիվանդներ, որոնք ուզում են քայլել, ուզում են դուրս գալ, շփվել միմյանց հետ, այդպիսի դեպքեր էլ լինում, ոչ ծանր իրավիճակով իհարկե։ Ասենք, որ լավի են գնում, չի լինի սխալ, իհարկե լավի են գնում։ 2023 թվականի հունվարի 1-ից արդեն մեր աշխատավարձներն էլ քույրերին բարձրանում է, այդպիսի լավ նորություն էլ ունենք, բավականին բարձր աշխատավարձ է լինում Նինոց Մինդայի համապատասխան, այսինքն մեր ծախսերը և եկամուտը լինում է նույն աշխատավարձը, ինչ որ մեծ քաղաքներ ունի, հա, մինիստրության, առողջապահության մինիստրության հրամանագրով է դա ամեն ինչ կատարվում։ Նինոց Մինդայի շրջանի բնակիչ Յուրա Քոսյանը, ով բուժման շրջանն անցել էր այս հիվանդանոցում, բոլոր պայմաններից գոհ է, սակայն շատ կուզենար, որպեսզի հիվանդանոցն ունենար տաք ջուր և խոհանոց։ Այժմ այս ամենը առկա է շրջանի կլինիկայում։ Ներսես մտնում են Ախրանան, անկետատարու տեղը, քույրերը, բժիշկները, բոլորը, իսկական ոնց որ անթերի են աշխատում։ Մենակ մի բան, որ լավ եմ հիշում, 70-ականի տարեկան մարդ եմ, Հրավենի ամենախուլու մութ հեռավոր գյուղում հորդանոցներում տաք ջուր կար։ Ինձ եղ մի հատ ամանչաման լվալու տաք ջուր չկա, մի ժազվա ջուրը տաքացերու ամանչաման լվա դու լողացի, քրդին կտ մաքրի, որ եսա բժիշկը կգա ստուգելու։ Այդ պահը էն հիվանդանոցը, որ մի հոգուն է լինի, գոնե մի սենյակ, մի փոքր բուջ ուր տեղ, համ կծարայի ճաշարան, որպես մի կդոր հասուդելու, պալատում ես ուդում չի լինում, հավաքարարների դուրը չի գա պարզբանի, դերսում տեղ չկա, փեշերում թափվում է, մի հատ փոքր տումբուշկայի վրա կերակուրը չի տեղավորվում դենես, նույնիսկ մեկ-մեկ են սոկ մոկ հադագին ենք տենում, հացը սուրպ, հացը չի կարելի։ Իդպես, թե չէ բժիշկները, բժշկությունը, քույրերը, հավաքարարներից բերնած անթերի են բոլորը։ Մինչ 2022 թվականի նոյեմբեր ամիսը Նինոց Մինդայի Էվեքս կլինիկայում ծանր հիվանդները բուժում էին ստանում անվճար, սակայն այժմ գրանցվել է որոշակի փոփոխություն վճարումների հետ կապված։ Ես արդեն կաշխատեմ այստեղ 10 տարի է, թերապիայի քույր եմ, հիվանդները շատ գոհ են, շնորհակալ եմ, որ այսպիսի վերանորոգումներ է կատարվում, մեր հիվանդների համար շատ հաճելի է, որպեսզի նրանք հիվանդեն, հետո գալիս են հաճելի տեղ, բուժվում են, մենք բոլորս սպասարկենք հիվանդուն, ինչ ասեմ, շատ գոհ ենք, շատ շնորհակալություն Էվեքսին մեր, որպեսզի այսպիսի վերանորոգումները կատարում մեր հիվանդների համար։ Ասեմ, որ 2022 թվականի նոյեմբերի 1-ից փոխվել է վճարումների գրաֆիկը, ցանցը, ոնց կարելի ասել, չգիտեմ, ուրեմն առաջ մեր մոտ ծանր հիվանդները, ովքեր ինտենսիվ պալատներում էինք դասավորում, տեղավորում, հա, իրանք չէին մուծում ըստ դիագնոզի, բայց հիմա պենսիոներներում ուզում են 10%, ոչ պենսիոներ մեծերը ուզում են 30%, այսինքն հիվանդության, բուժման, արժեքի
10-30%. Հիվանդության բուժման արժեքը չենք կազմում մենք, դա պետությունն է տալիս, այսինքն եթե մարդը ունի թոքաբորբ, թոքաբորբի գումարը, ուզում է մարդը 5 օր բուժվի, ուզում է 7 օր բուժվի, ուզում է 10 օր բուժվի, գումարը նույնն է կազմում, հա՞։ Այդ գումարի 10%-ը ուզում է պենսիոները, եթե ինքը պենսիոներ է, 30%-ը ուզում է ոչ պենսիոներ մեծերը, միջև 5 տարեկան ուզում են 10-ից 20%, 5-ից ավել ուզում են նորից 20-ից 30%, նայած դիագնոզը, այսինքն ինչ ախտորոշում դիագնոզը որ ունենում է պացիենտը, ըստ այդմ պետությունը հարմարեցրել է, հաշվել է բուժման ընդհանուր ծախսը, բուժում ես դու 5 օրում թե 7 օրում նույնն է։ Եվեքսի կլինիկաների ցանց ունի նաև սնունդով ապահովելու, պացիենտին սնունդով ապահովելու ծրագիր, այսինքն պացիենտը մեր մոտ ստանում է 3 անգամվա ուրեմն սնունդ, առավոտ, կեսօրին և երեկոնը, բավականին գոհ են սնունդից, իհարկե մարդիկ կան մտածում են, որ ռեստորան են եկել, անվճար սնունդ է, ինչ ուզես պետք է լինի, ես սա չեմ ուտում, ես միս չեմ ուտում, մեկ ասում ես մենակ միս եմ ուտում, իհարկե լինում է դեպքեր, եթե դա կապված է դիագնոզի հետ, ասենքն ունենք շաքարախտորման, ինչ որ հիվանդներ, ովքեր ում չի կարելի, այսինք բրինջ չէ, ում չի կարելի կարտոֆիլ թարամուտել, այդ դեպքում մենք իհարկե խնդրում ենք, ով մեզ ծնունդով է մատակարում, ում հետ ունենք պայմանագիր, որ այդ պացիենտի համար ինչ-որ հատուկ գոնե մի քանի անգամ միջև մեր մոտ է, միջև լավանա իրավիճակը։ Այդպիսի դեպքեր էլ լինում, որ պացիենտի ցանկությամբ ըստ դիագնոզի մենք կարողանում ենք փոխել օրվա ռացիոնը, բայց հիմնականում այնպիսի սնունդ է, որ պետք է ընդունեն հիվանդանոցներում, ես կասեի ավելի լավ, քան մնացած Թբիլիսիի կլինիկաներում կամ հոսպիտալներում, դա կարող է յուրաքանչյուր պացիենտ, ով եւ մեր մոտ է եղել եւ եղել է Թբիլիսիում, դա կարող է հաստատել, ժամ 5-ից մինչեւ 7-ը մեր մոտ տեսակցության ժամ է, չորմի ցանկություն եթե ունի պացիենտը, բայց այդպես կան պացիենտներ, որոնք ընդհանրապես տանիք սնունդ չեն ուզում։ Իսկ ինչ վերաբերում են վճարումներին, դա ամբողջ Վրաստանով մեկ է, ուղղակի շատ մարդիկ, ովքեր նոյեմբերից այս կողմ չեն եղել, միշտ մտածում են, որ անվճարեր, ինչի է հիմա վճարովի դարձել, մեր մոտ ա դարձել, ոչ, ամբողջ Վրաստանով մեկ է դարձել, մեր մերիան շատ օգնում է, դիմում են պացիենտները, ովքեր ի վիճակի չեն, ովքեր մտածում են, որ շատ եմ ուզում, երբեմն շատ է գալիս տոկոսային հարաբերությամբ, այո, ուզում են, ուրեմն մերիան օգնում է, ուզում են կես 40%, 50%, ինչքան որ է, ուզում են, մնացածն է իրանք են ուզում, լինում են հիմնական ուզումները, ասենք 200 լար սահմաններում են, բայց ով 30% են ուզում, լինում են նաև 585 լար միջև 600 լար էլ, մենք պետք է գործենք ըստ օրենքի, ինչպես որ օրենքն է ասում, ոչ ոք ոչ ոքի փոխարեն չի կարող ուզել կամ չգիտեմ ինչ որ անվճար գործանել, եթե հասնում է անվճար, հասնում է դա մենակ ուրեմն մանկավարժներին, և հասնում է դա սոցիալապես անապահովներին, ովքեր օրինապես գրանցված են սոցիալապես անապահով ընտանիք։ Եվեքս կլինիկայի վերանորոգված հիվանդասենյակներում այժմ բուժում են ստանում տարբեր հիվանդությունների դեմ պայքարող մարդիկ։ Ունենալով կահավորված սենյակ, կոմունալ բոլոր պայմանները թեթևացել է բուժանձնակազմի աշխատանքը ևս, դրանից էլ ավելի արդյունավետ է դարձել հիվանդներին սպասարկելը։ Ցանկանում եմ բոլորին իհարկե առողջություն, բայց եթե ունեք առողջական խնդիրներ, մեր դռները բաց են, մեր բժիշկները 24 ժամ կանգնած են ձեզ օգնելու, ձեր հոգսերը հոգալու ըստ մեր սահմանների, այսինքն ինչքան որ մենք կարողանում ենք, ինչքան որ մեր կլինիկայի ռեսուրսները, մեր բժիշկների ռեսուրսները թույլ են տալիս, մնացածը մենք հոգանք մեր պացիենտներին Թբիլիսի տեղափոխելու կամ Թբիլիսիում լավ մասնագետի մոտ ուղարկելու հարցերում։ Անցած տարի ու այս տարվա հունվարին շատ են դիմել, մենք ուղարկել ենք Թբիլիսի մեր հոսպիտալները ու շատ գոհ են վերադարձել, նույնիսկ մի քանի հոգին եկել են մեր մոտ, ուզում էին նամակ գրել Էվեքսին, որ իրանք շատ գոհ են, և այլն, և այլն։